Հալելույա։ Փառք Աստծո։ Փառք Տիրոջ։ Եթե Սուրբ Հոգու ներկայությունը կա, ուրեմն ամեն բան կարգին է։ Ուրեմն ամեն բան հսկողության տակ է, ամեն բան Աստված տեսնում է, ամեն տեղ Աստված շարժվում է։ Փառք Տիրոջ։ Գիտեք, մենք ապրում ենք այս երկրում։ Եվ մենք չենք կարող ուղղակի անտարբեր լինել այն ամենի կապակցությամբ, այն ամենի հանդեպ, ինչ որ այսօր կատարվում է մեր երկրում։ Ես այնքան շնորհակալ եմ Տիրոջից, որ ժամանակները փոխվում են քրիստոնյաների համար, և կարդալով, նայելով այս սոցցանցերում արձագանքները քրիստոնյաների, ես տեսնում եմ, որ Տիրոջը սիրող ու վերստին ծնված մարդիկ, թե ինչպես են ապրում, ինչպես են մեր երկրի համար մտածում, նրանք անտարբեր մարդիկ չեն։ Գիտեք, ժամանակ կար, որ ուղղակի մարդիկ մտածում էին, կամ քրիստոնեությունը սովորեցնում էր, որ գիտեք, երբ որ դու վերստին ծնվում ես, արդեն քո կյանքը ամբողջությամբ այս աշխարից դուրս է, եւ այդ աշխարհ բարի, աշխարհ հասկացողության իմաստը չէին կարողանում հասկանալ, որ աշխարհ այս աշխարհը չի, աշխարհ այդ սիստեմն է, որը գործում է այս աշխարհում։ Մենք այս սիստեմից ենք դուրս, բայց սա մեր երկիրն է։ Պողոս Առաքյալը հռոմեացիների թղթում ասում է, ես ինքս կուզեի Քրիստոսից նզովված լինեի։ Պատկերացնում եք ինչ ասում, ռուսերենում ասում, որ ես դուրս շպրտված լինեի Քրիստոսից իմ ազգի համար, որոնց են պատկանում խոստումները։ Ինքը հայրենասեր մարդ էր, Պողոս Առաքյալը սիրում էր հրեաներին, Պողոս Առաքյալը սիրում էր իր երկիրը, և մենք էլ պետք է սիրենք մեր երկիրը։ Աստված մեզ կանչել է, որ մենք երկրի համար աղոթենք, և մեր երկրի համար անենք ամեն բան, որ մեր երկիրը ծաղկած երկիր լինի։ Հայաստանը լավ երկիր է, հայ ժողովուրդը լավ ժողովուրդ է, սա ծայրահեղ լավ ժողովուրդ է։ Մենք այս վերջին ժամանակներում տեսանք, ինչ է նշանակում միաբանությունը, ինչ է նշանակում միասնությունը, ինչ է նշանակում զորությունը։ Մենք այդ ամեն ինչը տեսանք, այստեղ չկա մեկը, որ ասի, իսկ ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում ինչ-որ մի բան, ինչ-որ մի բան է փոխվում Հայաստանում, և ես ձեզ ասեմ, դա վատ չի, դա շատ լավ է, որ փոխվում է դա Հայաստանում։ Մենք ուզում ենք տեսնել, որ հրապարակներում, մենք ուզում ենք տեսնել, որ մարզադաշտերում երկրպագում ու փառաբանում են Տիրոջը։ Մենք ուզում ենք տեսնել ծարաված ժողովուրդ, որ կուզեն Աստծո խոսքը լսել, Աստծո խոսքը կարդալ։ Մենք չենք ուզում խավարի մեջ ապրել, մենք ուզում ենք, որ Տիրոջ լույսը գա մեր երկիրը, մենք ուզում ենք, որպեսի փոխվի, որպեսի ծաղկի մեր երկիրը։ Մեր ժողովուրդը լավ ժողովուրդ է, մեր ժողովուրդը օրհնված ժողովուրդ է, մեր ժողովուրդը բանիմաց ժողովուրդ է։ Մենք աշխարհին ցույց տվեցինք, ինչ է նշանակում միաբանությունը, մենք աշխարհին ցույց տվեցինք, որ մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, որ մենք ունիկալ ժողովուրդ ենք, որ Աստված մեզ հետ է։ Մենք աշխարհին ցույց տվեցինք մեր բաց ձեռքերը, և ես որ նայում եմ այդ բաց ձեռքերը, ասում եմ, Տեր, սրանք հանձնվում են, սրանք նշանակում է, որ իմ զորությունը մեր մեզանից չի, և մենք սպասելիքներ ունենք արդարությունից։ Մենք անցյալ խոսեցինք ազատությունից, ազատության գնի մասին, որ ուզի չուզի մարդը ստեղծված է այնպես, որ իր ներսում Աստված դրել է ազատության կանչը, ազատությունը, և մարդը դրանից ոչ մի հեռու չի գնա, ոչ մի տեղ չի գնա դրանից, դա իր մեջ դրված է։ Ինչքան ուզում ես մարդում ստրկացու, ինչքան ուզում ես նրան հսկի, բայց մի օր կգա, որ այդ շիշը կպայթի, մի օր կգա, որ այդ տիկը կպատռվի, ու նոր գինին հին տիկերի մեջ չեն լսնում։ Մենք տեսանք ես նոր գինին, ես երիտասարդությունը ոնց պայթեցրեց հին տիկը։ Ես զարմացած եմ, և ես աղոթեցնում եմ, Տեր, ես էլ եմ ուզում մեր եկեղեցում երիտասարդությունը բարձրանա, բայց մեզ իհարկե չպայթացնի մեծերից, բայց բարձրանա, նոր երիտասարդական շարժը սկսի։ Սա ինչ-որ մի մարգարեական բան ունի իր մեջ, որ երիտասարդները սկսեցին կանգնել, և քրիստոնյաները, երիտասարդ քրիստոնյաները վեր կկենան ու կկանգնեն այնտեղ, որտեղ որ Աստված իրենց դրել է, ավետարանը քարոզելու ու այս ժողովրդին հավիտենական կյանքի ճանապարհը ցույց տալու։ Դա կարող են անել բացառապես
երիտասարդները, դուք զորավոր եք երիտասարդներ, որտեվ ձեր մեջ է բնակվում Աստծո խոսքը։ Իզուր չէր, որ Հովհանես ասում է, դուք եք զորավորը, հայրերը պետք են, հայրերը պետք է լինեն նրանց կողքին, բայց զորավորի մասին գրածա, որ երիտասարդները զորավոր են, ու մենք տեսանք, որ երիտասարդները, որ կանգնեն, ոչ ոք չի կարա, ոչ մի սիստեմ չի կարա նրանց դեմ։ Ալելույա, տուր Աստծուն մեծ փառք։ Ալելույա, ժամանակները փոխվում են ժամանակները, Սատանան վախենում է վերստին ծնված քրիստոնյաներից, վերստին ծնված երիտասարդներից, նրանք կրկնակի զորավոր են։ Եվ ինչքան լավ է, որ մի նպատակի համար բոլորը միաբանվում են իրար։ Բոլորը միաբանվում են իրար, ու ոչ մի ռեժիմ, Սատանայի ոչ մի ծրագիր չի կարող կանգնի միաբանության դեմ։ Ես չգիտեմ ինչ ա լինելու, ես դրա մասին չեմ խոսում, մենք աղոթելու ենք այսօր նորից, մենք անցյալ կիրակի աղոթեցինք և այսօր նորից աղոթելու ենք, Աստված բոլորի աղոթքն ա լսում, և այսօր ոչ թե մենակ մենք ենք աղոթում, այլ աղոթումը ամբողջ աշխարը, ինձ աշխարի տարբեր տեղերից զանգում են, հետաքրքրվում են, ինչ ա ձեր մոտ կատարվում, մենք ձեր հետ ենք, մենք աղոթում ենք, գիտեք, որովհետև երկրներից որտեղից որ զանգում են, Միացյալ Նահանգներից, Իսրայելից, նրանք գիտեն ինչ ա նշանակում խաղաղ կյանք ապրել, ինչ ա նշանակում հաղթական կյանք ապրել։ Ես տեսա մի երիտասարդություն, որոնք որ չեն իմանում ինչ ա դա, գիտեք, իրանք չեն իմանում ինչ ա նշանակում իրական միաբանությունը, իրենք չեն իմանում ինչ ա նշանակում իրական ազատությունը, մեկ-մեկ սանձարձակություններ է լինում, դա գիտեք ինչ ա, որ դա չգիտի մարդը իրա ոնց դրսևորի, այնքան մեծ ա իրա մեջի ուրախությունը, որ չգիտի մարդը ինչպես դրսևորի։ Ես կարգ ու կանոնի մարդ եմ, բայց մեկ-մեկ նայում է դրանց մեջ, թող ուրախանան։ Իրանք չեն տեսել, հասկանում եք այդպես բան։ Իրանք չեն տեսել ինչ ա նշանակում ազատությունը։ Ես այսօր խոսելու եմ ոչ միայն ազատության, ես խոսեցի ազատության մասին և չեմ ուզում դրանով սահմանափակվեմ, ես ուզում եմ այսօր խոսեմ նորից մի բանի մասին, որ Աստված դրել է մարդու մեջ, և դա մարդու մեջ է, և Աստված ա դա դրել, դա արդարությունն է։ Արդարությունը մտքի մեջ չի, ես ասեցի, արդարությունը մի երևույթ է, որ Աստված դրել է, արդարությունը մտնոլորտ է, արդարությունը դա հոգի է, որտեղ գրված է, որ երկնքի թագավորությունը կամ Աստծո թագավորությունը, դա արդարությունը, Աստծո թագավորությունը, արդարությունը։ Եվ ես երեք մտածում էի սրա վրա, և երբ որ սկսեցի խորանալ, երբ որ համարները սկսեցի հանել, ես հասկացա, որ պիտի ես խոսքը կիսվեմ ձեզ հետ։ Եվ որ ասում են ազատ, անկախ Հայաստան, ես լոզունգը, ես ուզում եմ ասեմ ազատ, արդար Հայաստան։ Գիտեք, երբ որ դու ազատություն ես հրճակում, դա շատ լավ է, բայց եթե ազատությունը մենակ եղավ առանց արդարության, դա տանելու է քաոսի և դա տանելու է ոնց է բիսպրիդել, ամենաթողության, տանելու է անարխիայի։ Եվ դրա համար ազատության հետ միասին Աստված կող կդրել է արդարությունը, որպեսի ուրախություն ու խաղաղությունը բալանսի մեջ լինի։ Ազատություն գումարած արդարություն։ Եվ մենք ասում ենք, որ թող մեր երկիրը լինի ազատ և արդար Հայաստան։ Ազատ, արդար, Հայաստան, սրանք դավանություններ են, սրանք դավանություններ են, որ արվում են, ես շատ ուրախ եմ, որ մարդիկ ավետարանն են կարդում, որ առաջնորդները ավետարանը գնահատում են, և ասում են, որ մենք կարդացինք ավետարանը, այդ գիրքը յուրահատուկ գիրք է, և ավետարանը իրենց սեղանի գիրքն է, և Աստված խոսում է տենց մարդկանց հետ։ Ես հիմա շատ չեմ ուզում մարդու վրա կենտրոնանալ, որևից է մարդու վրա կենտրոնանալ, ես երևույթների մասին եմ խոսում։ Մեր պատերազմը մարմնի ու արյան հետ չի, մեր պատերազմը հոգևոր երևույթների հետ է, հոգդևերի հետ է, դիվային աշխարհի, պետությունների, ընդեղել կամ պետություններ, մեր պատերազմը ընդեղ է, ամեն, և ինչ որ ես ասեմ, մենք այդ ռակուրսի ու այդ սահմանների մեջ ենք հասկանալու, ամեն։ Ուրեմն Մատթեոս ավետարան 6-րդ գլուխ 9-10 համարները։ Ատ Մատթեոսը 6-ը գլավա։
Մաթեոս 6:9-10 Հիսուսին ասեցին մեզ աղոթել սովորեցրու, Հիսուս ասեց, դուք այսպես աղոթքարեք, Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո արքայությունը կամ թագավորությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա. Հիսուսը սովորեցնում էր, թե ինչպես աղոթել. Հիսուս ասեց, աղոթեք, ասեք, որ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը գա, Եվ քո կամքը լինի, ոնց որ երկնքում է քո թագավորությունը, այնպես էլ քո թագավորությունը գա այս երկրի վրա։ Ուրիշ բառերով ասած, երկրում, երկրի վրա կարող է լինել Աստծո արքայությունը։ Հիսուս ասում է, աղոթեք, ասեք, թող քո թագավորությունը գա երկրի վրա։ Այսինքն նա ուզում ասի, որ ինչ որ երկնքում կա, դա կարող է լինել երկրի վրա։ Որտեղ ոմանք ասում են, որ երբ որ Հիսուսը կգա, նոր ամեն բան կբերի, այդ արդարությունը կլինի, այդ ամեն ինչը կլինի, բայց Հիսուս ասում է, ոչ, աղոթեք, որ գա, քանի դեռ դուք ապրում եք այս երկրի վրա, որ Աստծո թագավորությունը գա այս երկրի վրա։ Ինչ է նշանակում Աստծո թագավորությունը։ Աստծո թագավորությունը դա լայն հասկացողություն է, բայց ես այսօր ուզում եմ ասեմ, որ Աստծո թագավորությունը կամ արքայությունը դա խոսում է Աստծո կառավարման սիստեմի մասին։ Ուզում ասի, որ թող քո թագավորության սիստեմը, ոնց որ այնտեղ այդ սիստեմը կառավարվում, ազատություն, արդարություն, սրբություն, ուրախություն, առողջություն, ինչ որ կա այնտեղ, թող լինի երկրի վրա։ Ուրեմն կարա Հայաստանի վրա գա Աստծո արքայությունը։ Եվ մենք պետք է դրան հավատանք, որտեվ ոնց որ լսեցինք Աստծո խոսքը, որ դու հավատո հավատքով արձակում ես, այդ Աստծո խոսքը սկսում է փոխել։ Մենք հավատում ենք, որ Աստծո թագավորությունը կարա լինի երկրի վրա։ Հիմա գնում ենք առաջ։ Ուրեմն սիստեմի մասին է խոսքը, թող քո կառավարման սիստեմը լինի։ Դժգոհությունը հասկացեք, մարդու վրա, մարդու համար չի, այսինքն մարդուն չի վերաբերվում։ Ժողովրդի դժգոհությունը ինքը վերաբերվում է երևույթներին, ինքը վերաբերվում է սիստեմին, ինքը իրան ներսից դեմ է ստրկությանը, իրան ներսից դեմ է անարդարությանը, և ով որ կանգնած լինի դրա առջև, նա դեմ է իրան։ Հիսուս ասեց, ձեր թշնամիները ձեր տնից կլինեն, այսինքն կարևոր չի, որ դա մեր տնեցիներն են, բայց երբ որ իրենք աստվածային արժեքների դեմ են կանգնում, ուզես չուզես, ինքը քո համար դառնում է հակառակորդ։ Դրա համար մեր պատերազմը մարդու հետ չի, մենք ընդհանրապես գործ ունենք մարդու հետ, մեր պատերազմը սիստեմային պատերազմը, աշխարհը դա սիստեմ է, Աստծո թագավորությունը դա սիստեմ է, Սաղմոս 89, 11-17, ռուսերենում Սաղմոս 88, 11-17, քո են երկինքը, քոնն են երկինքը, ուզում էի շշի մեջ խոսայի։ Ես ինչ-որ թազա բան է, նոր մոդա է շշերով տալը։ Քոնն է երկինքը, քո է նաև երկիրը, դու հիմնեցիր աշխարը և նրա լիությունը, դու արեցիր հյուսիսը և հարավը, Թաբորն ու Հերմոնը ցնծում են քո անունով, քոնն է ուժեղ բազուկը, քո ձեռքը զորավոր է, Եվ քո աճը բարձր։ Դեք որ ասում է, քոննա երկինքը, երկիրը, դու հիմնեցիր աշխարը, դա խոսում է Աստծո ունեցվածքի մասին, իր ունեցվածքի, իր հարստության մասին, որ իր պատկանելության մասին, որ իրան է պատկանում երկինքը, իրան է պատկանում երկիրը, աշխարը ինքը հիմնեց, նրա լիությունը, դա վերաբերում է ինքը ինչքան, նրա մասին դա վերաբերում է նրան, որ ինքը ինչքան հարուստ է, ինքը ինչքան ունեցող է, դու արեցիր հյուսիս և հարավը, դա խոսում է իր ամենակարողության մասին, իր իմաստության մասին, Հերմոնը ցնծում են քո անունով, քոնն է ուժեղ բազուկը, քո ձեռքը զորավոր է, քո աճը բարձր է, մի խոսքով, դու ամենակարող ես, դու զորավոր ես, դու իմաստուն ես, դու ամենագետ ես, բայց լսեք ձեզ մի բան ասեմ, սա չի, որ Աստծուն Աստված է անում, սա չի, որ Աստծուն դարձնում է այն
անձին, ինչ որ ինքը իրականում կա, զորությունը չի իր աթոռի հիմքը, զորությունը չի այն ինչ որ իրեն աստված անում, եւ այդ զորությունով չեն ճանաչում իրան որպես աստված։ Գիտեք, սատանան էլ ինքը պակաս զորավոր չի այս երկրի վրա, եւ ինքը մարտնչում է աստծո հետ, եւ երկնքում էլ է մարտնչում, թեպետ ինքը պարտվել է, բայց գիտեք, զորություն չունեցողը ինքը չի էլ համարձակվի մարտնչի, նա զորություն ուներ, բայց սատանան չկարողացավ հասկանալ, որ ասում էր, իմ աթոռը բարձր դնեմ աստծո նման, նա չէր կարող աստված դառնալ, որովհետեւ մի բան ունի աստված, որ ինքը չուներ, խնդիրը զորության մեջ չի, խնդիրը հարստության մեջ չի, խնդիրը ամենակարողության մեջ չի, ինչ որ մի բան կար, որի մասին որ գրված է 14-րդ խոսքում, արդարությունը եւ իրավունքը քո աթոռի հաստատությունն են, ողորմությունն ու ճշմարտությունը գնում են քո երեսի առաջից, արդարությունը եւ իրավունքն են քո աթոռի հաստատությունը, ասա ալելույա, ալելույա, ալելույա։ Լսեք, սա մենակ չի խոսում երկնքի մասին, ասում է, թող քո թագավորությունը գա, ինչպես երկնքում այդ սիստեմը, նույն ձևել թող գա երկրի վրա, այսինքն երկրի վրա, եթե թագավորի աթոռը լինում է արդարությունը եւ իրավունքը, այդ ժամանակ ինքը ճիշտ թագավոր է։ Սատանան ուներ զորություն, սատանան ուներ գեղեցկություն, շատ թագավորներ ունեն ֆինանսներ, ունեն կարողություն, ունեն իշխանություն, եւ իրանց թվում է, որ այդ իշխանությունը ու այդ ինչ որ իրենք ունեն, այդ ամենակարողությունը իրենց անում է իրական թագավոր, եւ իրենց դեմը խաղ չկա։ Սատանան էլ էր այդպես մտածում, որ ինքը զորավոր է, բարձր կդնեմ իմ աթոռը, ես այդ 14-ում գրածա, աստվածների պես կլինեմ, եւ այլ, բայց դրա մեջ չկար այդ արդարությունը։ Տիեզերքը ստեղծված է արդարության վրա, եւ արդարությունն է մնալու, մնացած զորությունները, մյուս բաները անցնելու են, եւ դրա համար այսօր ժամանակն է, որ մարդիկ հասկացան եւ գնահատեցին եւ սկսեցին կողմ լինել, ոչ թե մարդուն, ով որ զորավոր է, ոչ թե մարդուն, ով որ հզոր է, ով որ փող ունի, ես ձեզ մի բան ասեմ, կար ժամանակ եւ հիմա էլ է, որ մարդիկ մինչեւ հիմա կան, որոնք մարդուն գնահատում են իր կարողությամբ, իր զորությամբ, իր ունեցվածքով եւ այդ տիպի բաներով, բայց եկավ ժամանակ, ինչ է արտնությունը, արտնությունը ոնց հայերեն պրիորիտետ, առաջնայինության փոփոխությունների ժամանակ է, եւ արտնությունը, երբ որ գալիս է, մարդը սկսում է փոխվել եւ սկսում է առաջնությունը տալ ուրիշ բաներին, եւ ինչ տեղ ունեցավ, տեղ ունեցավ այն, որ մարդիկ միանգամից կանգնեցին մի երևույթների առաջ, որը որ մի երևույթների համար, որոնք որ գոյություն չունեին իրականում, որոնք գոյություն ունեին ուղակի օդի մեջ, բայց իրենք ուզում են արդարություն տեսնել, եւ ահա, ով որ խոսում է արդարության մասին, ով որ խոսում է ազատության մասին, եւ իր կյանքով ապացուցում է դա, ժողովուրդը գնում է իր հետևից, աստված արդար է, եւ աստված ցույց է տալիս իր արդարությունը նրանում, որ իր որդին ուղարկեց եւ ինքը արդարությունը կատարեց, եւ դրա համար աստված մնում է հավիտյան, որտեղ իր աթոռի հիմունքը, որը որ արդարությանն է, երբեք չի սասանվի։ Մեզ Հայաստանին պետք է ոչ թե ուժեղ մարդիկ, ոչ թե գեղեցիկ մարդիկ, գիտեք, ժամանակ անցել է, որ պրիչոսկայով մարդին գնահատեն, դա ծիծաղալու է, եւ մարդիկ կան, որոնք դրանով մարդկանց ուզում են խաբել, այ իր գեղեցիկը, Ռոբերտ Դենիրոյին նման, այս մեկը չգիտեմ, դեղ նման է Չարլի Չապլինին, այն մյուսի իր գեղեցիկ պրիչոսկան, լսեք, մեզ պետք է արդարություն, առաջնորդներ, որոնց հիմունքը աթոռի, այսինքն իշխանության հիմքը արդարությունն է, եւ ինչ չի հետաքրքրում, ինքը գեղեցիկ է, կոլոտ է, բոյով է, դիպլոմ ունի, դիպլոմ չունի, դա ընդհանրապես չի հետաքրքրում, ժամանակները փոխվում են, եւ հոգեոր բաները դառնում են առաջնային, մնացած բաները դառնում են երկրորդական, ալելույա, ով ասում դիպլոմ չունեմ, ունեմ, գործերել եմ, ասում էր, տաքսի, ալելույա, խնդիրը դա չի, գիտեք, ես ոչ մեկի անձի մասին չեմ խոսում, ես խոսում եմ, որ դա ծիծաղալույա,
Գիտեք, արդեն էլ, գիտեք, Սատանան էլ ոչ մի բան չի կարող անմանի, սկսում է ծիծաղալ։ Երբ որ Երուսաղեմի դարպասը սկսում էին կառուցել, գիտեք, առաջի բանը, որ թշնամիներ անում էին, ինչ էին անում, ծիծաղում էին նրանց վրա։ Թե դու ով ես, որ դա կառուցես։ Հեսա մտ աղվեսը ըտեղով քայլի, վազի, ձեր դարպասները կփլվեն։ Ու Երուսաղեմի հետ Երեմյան, Նեհեմյան եւ ժողովուրդների ինչ որ մնացորդ եկել էին, որ կառուցեին իրենց քաղաքը, եւ թշնամին ծիծաղում էր իրենց վրա։ Հա, ես ձեր հետ խոսալու բան չունեմ, ես քո հետ խոսալու բան չունեմ, խա խա խա, դե կտեսնեք։ Բայց մենք տեսանք ինչ հրաշքներ ա լինում։ Մեր երկրում տեղի ունենում քաղաքացիական եւ քաղաքական հրաշքներ։ Ալելույա, դու նրան մեծ ծափարություններ։ Ժամանակները փոխվում են։ Ժամանակները փոխվում են եւ հոգեվոր բաները, Աստծո տված բաները գալիս են մեր երկրի մեջ։ Փառք Տիրոջը սրա համար։ Ուրեմն արդարությունը, իրավունքը, քո աթոռի հաստատությունը, ողորմությունը, ճշմարտությունը գնում են քո առաջից։ Գիտեք, այստեղ չի ասում, շատեր ասում են, մինչև Տերը կգա, մինչև Տերը կգա, Տերը կգա, նոր կհաստատի այդ արդարությունը, Տերը կգա, նոր աշխարհի վրա կհաստատի։ Լսեք, Տերը կգա եւ վերջնական կհաստատի այդ ամեն ինչ, բայց հիմա Տերը երկրներից եւ թագավորներից պահանջում է, որ ինձ աթոռների հիմքերը լինեն արդարությունը եւ իրավունքը, եւ Աստված գալու է եւ դատելու է նրանց, ովքեր որ արդարությամբ եւ իրավունքով չվարվեցին։ Ամեն, այնպես որ թող քո թակավորությունը գա, որ դու ասում ես, դա նշանակում է թող մեր Հայաստանի վրա, մեր իշխանները, մեր կառավարիչների աթոռը լինի, աթոռի հիմքը լինի արդարությունը եւ իրավունքը, եւ ողորմությունը գնա թակավորի առաջից։ Թակավորը պիտի գտած լինի, թակավորը պիտի ողորմած լինի, թակավորը պիտի ժողովրդի հետ լինի, եւ թակավորը պետք է Աստծուն ճանաչի որպես գերագույն իշխանություն։ Հալելույա։ Դու հավատում ես, որ ասեն ժամանակները գալիս Հայաստանի համար։ Ես չգիտեմ ինչի զգում եմ, որ իշու մի բան արդեն Աստված սկսել է շարժվել, Աստված սկսել է փոխել։ Փառք Տիրոջը 15-ը, եւ տեսեք 15-ում արդեն շարունակությունը գրած է. Երանի այն ժողովրդին, տեսեք, միանգամից խոսում է Աստծո հիմքի մասին, Աստծո աթոռի հիմունքի մասին, որ արդարությունն է, եւ եթե այդպես է այդ երկրում, երանի այն ժողովրդին, որ գիտի փողերի ձայնը։ Գիտեք, հարցը դոլարների ձայնի մասին չի, հարցը փողերի ձայնն է, բայց գիտեք, ես լավ գրքեր ունեմ, եւ որտեղ որ մտնում եմ ու սկսում եմ ուսումնասիրել, ձեր ինչ հաշակում փողերի ձայնը, որ գիտե փողերի ձայնը։ Անգլենում գրվածը the joyful sound, ուրախության ձայնը, որը նշանակում է atmosphere, приветствую крик уважения к Богу, որը որ վերաբերվում, ասում է երանի այն ժողովրդին, որոնք որ տեսնելով, որ քո աթոռի հիմունքը, հիմքը արդարությունն ու իրավունքն է, այդ դրա վրա սկսում են ուրախությունից գոռալ եւ քեզ պատիվ տալ եւ քեզ պատվել իրենց աղաղակներով։ Այդ մարդիկ տեսնում են իրավունքը, այդ մարդիկ սիրում են իրավունքը, ժողովուրդը սիրում է իրավունքը եւ սկսում է գոռալ եւ փառք տալ Տիրոջը։ Փողերի ձայնը նշանակում է, երբ որ ժողովուրդը գոռում է արդարության համար, ինքը մի փողերի ձայնի պես է հնչում Աստծո մոտ, եւ Աստված տեսնում է, որ այս ժողովուրդը արդար ժողովուրդ է, արդարության կողմնակից է, եւ օրհնում է այդ ժողովրդին, նրանք դառնում են երանելի ժողովուրդ։ Գիտեք, երբ որ ժողովուրդը գոռում է, ինչ որ մեկի անունն է տալիս, հավատացեք, իրանք այդ մեկի մեջ տեսնում են արդարությունը, տեսնում են ազատությունը, եւ ոչ թե մարդու հետևից են գնում, այլ գնում են արդարության եւ ազատության հետևից։ Ով որ դա կկրի իր մեջ, իր հետևից էլ կգնան։ Ամեն։ Երանի այդ ժողովրդին, երանի, որ Հայաստանը սիրի արդարությունը։ Ոչ թե ասի, գիտես ինչ, իմ բարեկամն է հիմա այնտեղ, իմ հարազատն է այնտեղ, իմ էսիա, կարևոր չի, ես դրա համար սրա կողմնակից եմ, ես նրա համար կոնց, հարց եմ տալիս, դու արդարության կողմնակից ես, թե չէ։ Արդարությունը ինքը իրան զոհաբերում է ամեն ինչի համար։ Իրան չի տարկում ինքը ունի, ինքը չունի, իրան լավ կլինի, իրան վատ կլինի։ Մեր փողոցից մեկ ասեց, հա, ոնց որ լավ է ամեն ինչ, բան, դե ես գիտեմ ինչա ինքը ուզում ասի, ինձ էլ սենց տիպը դու ոնց ես վերաբերվում ես ամեն ինչին։ Ասի, լավ կլինի ամեն բան, հալելույա։ Ասեց, իսկ քո համար լավ է էսի, ես ամ քո համար լավ է, ասեցի, որ քո համար լավ լինի, այսինքն ժողովրդի համար, իմ համար էլ լավ կլինի։
Եթե քո համար լավ է, բայց խոմ ասում ես քո գործին չի խփում։ Իմ գործին ոչ մի բան չի խփում։ Իմ գործը պաշտպանված է Աստծով։ Ամեն։ Եթե մարդիկ մտածում են, բայց քեզ ոնց է, լսի, ինձ կարևոր չի ոնց է, ասա դա արդարություն է թե չէ։ Ամեն։ Հարցը ես չեմ, հարցը իմ մասին չի, հարցը իմ ֆինանսների մասին չի, հարցը նրա մասին է, որ արդարությունը Աստծո աթոռի հիմքն է, ու ես աղաղակում եմ արդարության համար։ Մեր ձայնը թող միշտ բարձրանա արդարության համար։ Տուր նրան մեծ փառք, որ նրա աթոռի հիմքը արդարությունն է։ Հալելույա։ Հալելույա։ Գրացա, ովքեր նրանք քո երեսի լույսով կգնան, քո անունով ամեն օր կցնցան, քո արդարությունով կբարձրանան, որովհետև դու ես նրանց զորության փառքը, եւ քո հաճությունով կբարձրանա մեր եղջյուրը։ Գիտե՞ք ինչա մեր եղջյուրը, մենք կլնենք դուխավիկ։ Ամեն, դուխով։ Գիտե՞ք երբ մարդը դուխով կլինի, երբ որ արդար է։ Երբ որ մարդը արդար չի իր հետևը մեղք կա, ինքը դուխով չի, ինքը կարա ցույց տա, որ ինքը դուխով է։ Կարա վրան էլ լիքը դուխիներ ցանի, որ դուխի ով է, դուխով է, բայց ոչ մի բանը չի փոխվի։ Արդարությունն է, որ բարձրացնում է դուխը։ Գիտեք դա ինչա, այդ կենթաններին, որոնք որ պաշտպանվում են դրանով, դրանք վախացնում են, եւ այդ իրանց զորությունն է, արդարությունը թող լինի իմ ու քո դուխը։ Հալելույա։ Իսուս ասեց. Այս աշխարհի իշխանը գալիս է ու իմ վրա ոչ մի բան չունի։ Դա խոսք է դուխով, ինչի՞, որտեղ ոչ մի բան չունի իմ վրա։ Հալելույա։ Մեզ պետք է տես թակավոր, որ իր վրա ոչ մի բան չունի, որ ոչ ԵՆԿՎԴ-ն, ոչ ԿԳԲ-ն, ոչ ՖՍԲ-ն, ոչ ՑԵՌՈՒ-ն, ոչ մի բան չունենա իր վրա։ Եվ ինքը կանգնի ասի, դա պրոբլեմ կա իմ հետ, քրքրեք։ Ա, պրոբլեմ կա, մի պրոբլեմ կտանք, ինչ է, դու դիպլոմ չունես, ա, գիտեք, որ Facebook-ի հեղինակը, կակի, որ Ցուկերբերգ, դիպլոմ չունի, իրանել են հանե համասարանից, հասկանում եք, Սատանան ինչի վրա է խաղում, Սատանան մարդկանց խաբում է, Հայսիս ու մարդիկ, այդ ի՞նչ մեծ բան է։ Լսեք, արդարությունը Աստծո, Աստուն Աստված նրա սրբությունը եւ արդարությունը, ոչ թե նրա գիտությունը եւ իմաստությունը։ Մենք գիտության մեջ շատ այրեր ենք տեսել։ Մենք տեսել ենք ոնց են դպրոցում, երբ որ ես դպրոցում սովորում էի, մեր դպրոցում սկսում էին հայտարարել, որ կա փոքրիկ մանուկ, հրաշք մանուկ, նա 12 տարեկանում ընդունվել է բարձրագույն ինստիտուտ։ Հիշու՞մ եք։ Եվ մենք ասում ենք, «Վաո, 12 տարեկանում ավարտել է դպրոցը»։ Պատկերացնում ենք, «Օ, էդ ինչ լավ է, գոլորը գովում էին»։ Գիտեք, ում է ծառայում քո գիտությունը, ում է ծառայում քո իմաստությունը, ահա թե որտեղ է խնդիրը։ Մարդը կարող է իր գիտությունը ծառայեցնի Սատանային, իր գիտությունը ծառայեցնի Աստծուն, եւ դրանով է ինքը որակավորվում։ Լավն է ինքը, թե վատը։ Գիտությունը Աստծուց է, դու ոչ մի բան չես ստեղծել, դու ընդամենը գտել ես այն, ինչ որ քեզանից առաջ էր կար, տղա ջան։ Մենք ոչ թե հոգե, մենք ոչ թե քաղաքացիական այրերի ու գիտության կարիք ունի այսօր Հայաստանը, այսօր Հայաստանը կարիք ունի հոգևոր այրերի եւ իրական հայրերի կարիք ունի։ Հալելույա։ Դրա համար էլ թագավորը լիքը խորհրդականներ ունի, պարտադիր չի ինքը ամեն ինչ իմանա։ Ինքը լիքը խորհրդականներ ունի, եւ Դավիթ թագավորի առավելությունը ո՞րն էր։ Չի գրած, որ Դավիթը իմաստուն էր։ Չի գրված, որ Դավիթը ամենակարող էր։ Դավիթը ուղղակի արդար էր։ Դավիթը սիրում էր Սուրբ Աստծուն եւ արդարությունն էր սիրում։ Եվ երբ որ մի անգամ մեղք գործեց, որի համար մինչ հիմա քարկոծում են իրան այդ մեղքի համար, եւ սիրո համար, չգիտեմ, այդ ամուսնու այդ մարդուն սպանելու համար, թեպետ հрьяները ասում են, որ Ուրիայի համար ասում են, որ դա այդ տենց էլ չի, էլի որ ինքը այդքան լավն էր։ Ես հիմա չգիտեմ, այդի խնդիրը դա չի։ Հрьяները ուրիշ ձև են դա բացատրում։ Բայց խնդիրը կայանում է նրան, որ երբ որ մարգարեն եկավ, ասես դու սենց բան ես արել, ինքը արդեն թակավոր էր, ինքը ամենակարող էր իր երկրի մեջ, ամեն բան կարողանում էր անել, ամեն խնդիր լուծել, բայց ինքը ընկավ տիրոջ առաջ։
ինքը ընկավ տիրոջ առաջ ու սկսեց լացել, ծոմ պահել եւ այլ եւ այլն, որտեւ ինքը սիրում էր արդարություն, ինքը հասկացավ, որ ինքը սխալ բան է արել եւ ինքը հանձնվեց տիրոջը եւ Աստված իր սերունդը օրհնեց։ Եվ հենց այդ երեխան, որ ծնվեց, երկրորդ երեխան, որ ծնվեց, հենց այդ նույն կնոջից նա դարավ Իսրայելի ամենամեծ թագավորներից մեկը։ Ասում եք, արդարությունն է թագավորի հիմունքը, չխապնվեք երբեք, չխապնվեք իմաստությանը, գիտությանը, 7 լեզու գիտի, 17 լեզու գիտի, ընդհանրապես կապ չունի դա։ Դուք ասեք, Իրաթորի հիմունքը արդարությունն է, թե չէ։ Այս է մեր ընտրությունը։ Մենք քրիստոնյաներս պետք է ընտրենք մարդկանց, թեպետ եւ միգուցե վերստին ծնված չի, վերստին ծնվածները ավելի լավ կլիներ, բայց ես ձեզ մի բան ասեմ, վերստին ծնունդը դեռ չի նշանակում, որ քո աթոռի հիմունքը արդարությունն է, դա դե յուրե է, դա տենց պետքա լինի, բայց այսօր ինչքան ցավոք քրիստոնյաներ կա, որոնք ապրում են անարդարության մեջ, եւ Աստված միջև հիմա իրաց մաքրում է, սրբում է, կրակա տալիս, Սուրբ Հոգին է տալիս, որ իրանք սուրբ լինեն, արդար լինեն, մաքուր լինեն եւ իրավունքը Երևան հանեն։ Ամեն։ Մեր Աստված զորավոր Աստված է։ Մեր Աստված կարող է ինչ-որ մեկին վերցնի Դավիթի պես ու տեսնի իր սիրտը, որի սրտի մեջ կա սեր ու հարգանք դեպի Աստծուն, իր սրտի մեջ կա սրբություն ու արդարության ձգտում, եւ Աստված նրան թագավոր սարք։ Եվ բոլորը ասեն, ով, ես Դավիթը, ես Ժանգոտը, ես պետք է ինքը թագավոր լինի, տղեկը անցնում էին, մեկը զորավոր էր, մազերը երկար, մեկ անցավ, մյուսը անցավ, մյուսը անցավ, մարգարեն խառնվեց իրար, ասեց էսի է, չէ էսի, չէ էսի է, չէ, ասեց էլի կամ մեկը, հա Դավիթն է, բերեքստե շուտ, Դավիթին բերեցին, Տեր ասեց հեսա, հալելույա, ոչ մի մսկի չեր երևում Դավիթը, լսեք, մենք քրիստոնյաները չպիտի խապնվենք, Աստված նայում է սրտին, ինչ է ինքը սրտի մեջ տեսնում, և տեսնում է իր թագավորությունը, ձգտում դեպի արդարություն, ձգտում դեպի իրավունքը, ձգտում դեպի Աստծո խոսքը, տուր նրան մեծ փառք էլի, հալելույա, փառք Տիրոջը, մեր Աստված գիտի ինչ անում, հալելույա, հիմա լսեք մի հատ հետաքրքիր բան, Մատթեոս ավետարան 23-րդ գլուխ, 1-2 խոսքը, Մատթեոս ավետարան 23-րդ գլուխ, 1-2 խոսքը, այն ժամանակ Հիսուսը ժողովուրդների և իր աշակերտների հետ խոսեց և ասեց, ուզում եմ իր այդ կարդանք, եթե հնարավորը, Մատթեոս 23:1-2, այն ժամանակ Հիսուսը ժողովուրդների և իր աշակերտների հետ խոսեց և ասեց, ահա, Մովսեսի աթոռի վրա դպիրները և փարիսեցիները նստեցին, այսքան, ես եմ ուզում ասեմ, Մովսեսի աթոռի վրա դպիրները և փարիսեցիները նստեցին, դուք ասես հիմա հա հետո ինչ, հիմա լսեք ուշադիր, ես խոսքը կարելի է այսպես թարգմանել, ես նորից բացել եմ այդ բառարանները, որոնք որ շատ ուսուցողական և թարգմանչական, ուրեմն սրանով ուզում ասի, Մովսեսի աթոռի վրա դպիրները և փարիսեցիները ինքնակամ նստեցին, այսինքն Աստված ուզում ասի, որ Մովսեսի աթոռի վրա, մենք խոսում ենք աթոռի մասին, որի հիմունքը արդարությունն է և իրավունքն է, Մովսեսի աթոռի վրա, այսինքն իշխանության վրա, Իսրայելի իշխանության էին եկել մարդիկ, որոնք դպիրներ էին և փարիսեցիներ, որոնք որ հոգևոր ինչ-որ առաջնորդներ էին, բայց իրենք ինքնակամ էին նստել Մովսեսի աթոռի վրա, այսինքն Աստված չէր, որ հավանություն էր տվել իրենք, որպիսի նստեին Մովսեսի և աթոռի վրա, թե չէ Հիսուսը չէր քննադատի, Հիսուսը քննադատում էր, ասում էր մոտ Մովսեսի աթոռի վրա սխալ մարդիկ են նստել, դուք համաձայն եք ինձ հետ, թե չէ, մենք ասես հիմա ինչ ես ուզում դրանով ասես, հիմա կասեմ, ուրեմն Մովսեսի իշխանությունը դա իրական իշխանություն էր, որը հիմնված էր Աստծո կամքի և հիմնված էր արդարության, հիմնված էր Աստծո հնազանդության վրա, իսկ Աստված ուզում ասի Մովսեսի աթոռի, այսինքն այն աթոռի, որը որ պետք կլիներ արդարության և իրավունքի վրա, նստած են մարդիկ, որոնք արդարության և իրավունքի հետևից չեն գնում, հետագայում իրանց ասում է, որովհետև իրենք հրապարակներում ես են անում են, այսինքն այս մարդիկ իրանց իշխանության, իրանց փառքի համար էին նստել այն աթոռի վրա, որը որ պետք է նստեր, մեկը, որ Աստծո հետաքրքրությունները պաշտպաներ Իսրայելի վրա, այլ խոսքով ասած, այն Մովսեսի աթոռը այն աթոռն էր, որի հիմքը
արդարությունն էր։ Այստեղ Հիսուսը ընդգծում է այն փաստը, որ դպիրների ու փարիսեցիների իշխանությունը դա երևակայական իշխանություն էր, որ նրանք հրճակել էին իրենց համար։ Եթե երկրի թագավորը նստած չի արդարության աթոռի վրա, որի հիմքը արդարությունն է, դա իրան է թվում, որ ինքը ունի իրական իշխանություն, բայց Աստված ասում է՝ դուք սխալ տեղ եք նստել, դա իմ կամքը չի։ Այսինքն ամեն մի աթոռ չի, որի վրա որ մարդը նստած է, ամեն մի իշխանություն չի, որի վրա որ մարդը նստած է, դա Աստծուց է։ Հիմա կասես, ես ինչ ես ասում դու, հիմա ասեմ ինչ է, շարունակենք։ Այն իշխանությունը, որը որ Աստծուց է, դրա աթոռի հիմունքը պետք է արդարությունը լինի։ Եվ այն իշխանությունը, որը որ Աստծուց չի, ու նրա Աստծուց չի, այն իշխանության հիմունքը արդարությունը չի։ Այդտեղից ենք մենք իմանում, դա Աստծո կամքն է, թե Աստծո կամքը չի, որ այս մարդը լինի իշխանության։ Ես վստահ եմ, եթե Հիսուսը այսօր գար Հայաստան եւ տեսներ որևէ թագավորի կամ կլինի դա նախագահ կամ կլինի դա վարչապետ, եւ ինքը կասեր, այս վարչապետը նստել է ճիշտ թագավորի աթոռին, եւ ես հավանություն չեմ տալիս իրան։ Եթե հավանություն չի տալիս, հետագայում տեսնում ենք, որ փարիսեցիների ու դպիրների ժամանակները վերջանում են, եւ եթե մի բան արդարության հիմքի վրա չի, դա շատ փխրուն ու ժամանակավորը թեպետ թվում է, թե ինքը հավիտյան է։ Սատանան ասում էր, ես ինքս կնստեմ, ես ինքս կթագավորեմ, հավիտյան։ Լսեք, եթե արդարությունը չի, ուրեմն դա Աստծուց չի։ Մովսեսի աթոռի վրա դպիրները ու փարիսեցիները նստեցին, Աստծո կամքն է, որ Հայաստանում իշխանության կան արդար մարդիկ։ Դրա համար մենք կաղոտ ենք, ասենք, Տեր, թող քո թագավորությունը գա, քո սիստեմը գա, քո աթոռի վրա նստեն արդար մարդիկ, եւ այնքան կաղոտ ենք, մինչեւ դա տեղի ունենա։ Գիտեք, մարդիկ ասում են, միևնույն է, դա երկրագնդի վրա տեղի չի ունենա։ Ես համաձայն եմ, որ ամբողջ երկրագնդի վրա միգուցե հնարավոր չի միևնույն ժամանակ Աֆղանստանում, Պարսկաստանում, չգիտեմ այնտեղ Պակիստանում եւ այդ մուսուլմանական երկրներում հանկարծ ամբողջ երկրագնդում, բացի քրիստոնեական երկրներից, հանկարծ լինի արդար կառավարություն։ Ես էլ եմ ասում, դա հնարավոր չի, բայց ես ուրիշ բան եմ ասում, իսկ հնարավոր է, որ երկրներ լինեն, որտեղ որ Աստծո թագավորությունը գա։ Դե թող Հայաստանը այդ երկիրը լինի։ Ինչին ասում, որ միջև Հիսուսը չգա, այդի ամբողջ աշխարհում երկրագնդում, երբ որ ինքը կգա, իր թագավորությունը վերջնական կգա։ Բայց Հիսուս ասեց, աղոթք արեք, որ ձեր երկրներում, երբ որ ազգը դարձի գա, ազգը սկսի ապաշխարել, իմ անունը կանչի, ես այդ երկիրը կգամ ու կթագավորեմ, եւ իմ թագավորությունը կբերեմ, օրդնություն կբերեմ այդ երկրի վրա։ Թող Հայաստանի իշխանությունների աթոռը, աթոռի հիմքը լինի արդարությունը եւ իրավունքը։ Ասա ամեն, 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 ամեն։ Եվ աղոտքից առաջ վերջում Եսայա մարգարեության 31-րդ խոսքի 1-ից 5-ում գրված է նրա մասին, որ երբ որ արդարությունը արդարության վրա հարցակում է տեղի ունենում, եւ արդարությունը ուզում են զավթեն անարդարները, եւ գիտեք, դա արհավիրք է ժողովրդի համար, երբ որ աթոռը, թագավորի աթոռի վրա նստած է մեկը, որը որ արդարությամբ չի վարում իր թագավորությունը, դա ժողովրդի համար տրագեդիա է, դա ժողովրդի համար անեծք է բերում, դա հիմք է անեծքի։ Ինչի է այս ամեն ինչը, գիտեք, Հայաստանում ինչի է, դուք ասես, ինչ կապ ունի, ինչի աղքատություն, ինչի են մարդիկ գնում Հայաստանից արտագաղթում, ես գեղեցիկ, արևային, լավ բնություն ունեցող Հայաստանում, որ 40 կիլոմետր կարաս ամառը գնաս ու ժակետ հագնես, սա լավ երկիր է, որ գնաս մի 50 կիլոմետր գնաս դահուկներ վարես, սա լավ երկիր է, սա բնությամբ հարուստ ու լավ ժողովուրդ ունեցող երկիր է։ Մի քիչ գովազդեմ էլի մեր երկիրը, ալելույա։ Ինչի պետք է մարդիկ գնան, մի պարզ պատճառով, որտեղ արդարություն չկա, մնացածը, ուրեմն արդարությունը կապված է տնտեսության հետ, արդարությունը
կապված է մշակույթի հետ, ֆինանսների հետ, հարաբերությունների հետ, մտնոլորտի հետ, տխրության հետ, դեպրեսիայի հետ եւ հակառակը, այսինքն արդարությունը կապված է այս երևույթների հետ։ Չկա արդարություն, չկա ոչ մի բան, կա արդարություն, ուրեմն ամեն բան էլ կա։ Մենք արդարության պակաս ունենք, մեր ամբողջ խնդիրը թագավորի աթոռի հիմունքն է։ Դաժե տնտեսագետների խնդիրը չի էստեղ, սա տեխնիկական խնդիր է, աթոռի հիմքը արդարությունն է, երկիրը ծաղկելու է։ Ես տեսա ոնց էին Չիլիի վարչապետներ, թե իրենց նախագահ էր, ճիշտ ասած չեմ հիշում, ոնց նախագահն էր, այդ կինը, որ արդեն գնում էր թոշակի, այսինքն ես տեսա ժողովուրդը կանգնած, ոնց էին իրեն համբուրում, ոնց էին դրոշակները ծածանում, ոնց էին օրտնում այդ կնոջ ու ինքը մաքրում էր, մենակ երեսներն էր հասցնում մաքրել, որտեղ այնքան համբուրում էին ու ես ուզում եմ, որ մեր երկրում էլ, երբ որ թագավորը հեռանում է իր պաշտոնից, մենք էլ իր հետևից լացենք, մենք էլ ասենք Տերը օրհնի քեզ, դու մեր երկիրը բարձրացրեցիր, գիտեք ինձ բան ենք նայում, ոնց որ դա մեր երկրում հնարավոր չի, մեզ խաբել են, որ դա հնարավոր չի, դա հնարավոր է, ազատ ու արդար Հայաստանում հնարավոր է դա, որ մարդիկ կան, որ մենք իրանց սիրենք, որ երբ որ այդ նախագահական այդ կորտեժը անցնի, մենք նայենք, ասենք մեր նախագահն է, սես ձերով անենք ու ինքը տեստի դա, ոչ թե անիծենք, ոչ թե անիծենք, այլ օրհնենք, եթե ժողովուրդն է արդեն անիծում թագավորին, պատկերացրեք ինչքան մեծ է անեծքը այդ երկրում, մեզ խաբել են, թե դա հնարավոր չի, բայց մենք հավատացել ենք, եկեղեցին հավատացել է, մենք աղոթել ենք, ես չեմ ասում, որ դա մեր աղոթքների շնորհիվ է, ոչ մի մա բոնուսներ չենք հավաքում դրա վրա, մենք աղոթել ենք Տերը լսել է կամ ինչ, էդի ինքը թող գնահատի ամեն բան, բայց մենք հավատացել ենք, եւ որ ամենախավար ժամանակ մենք ասել ենք Տեր, քրիստոնեական կառավարություն, կառավարություն, որը որ կգա քո առաջ, կվախենա քեզանից, եւ սահմանադրության հիմքում ընկած կլինեն պատվիրանները, արդարությունը, Փարտիրոջը։ Եվ մենք ուզում ենք տեսնենք դա, մենք պետք է աղոթենք, որ մեր ձեռից մեր արդարությունը, որը որ երազում ենք, ոչ մեկ չվերցնի, ոչ մի զոհեր չլինեն, եւ այդ արդարությունը լինի մեր Հայաստանի թագավորի հիմքը։ Հալելույա։ Եվ հավատացեք, եթե արդարությունը մինչեւ հիմա չլիներ եւ այստեղ հանկարծ այդ խառը բաներ լինեին, այս զարթունքը շուտվանից հանգած կլիներ, հավատացեք ինձ, ինձ կհանգցնեին մի քանի րոպեում ընդամենը, բայց քանի որ ոչ մի բան չկա եւ արդարությունը ավելի մեծ է, քան թե անարդարությունը, դրա մասին ինքը գնաց եւ արդարությունը, եթե բարձրանում է երկրում, ժողովուրդը ուրախանում է եւ ժողովուրդը զորություն է ունենում եւ իր դուխը իր տեղն է, որտեղ իր առաջնորդը մաքուր է, Փառք Տիրոջը, այսինքն ոչ մի օգնություն էլ չի լինի Տիրոջից, այսինքն ոչ Եգիպտոսից օգնություն չի լինի, եթե երկրիը պահանջում է արդարություն։ Եթե համաձայնը լավ ասա ամեն, էլի, որ իմանան, որ համաձայն ես։ Եվ չարիք է բերում, եւ իր խոսքերը դեն չի գցում, եւ վեր է կենում չարտան վրա, չարի տան վրա, եւ անօրինություն գործողներին օգնության դեմ, եւ Եգիպտոսից եւ Եգիպտացիք մարդ են, եւ ոչ թե Աստված, այսինքն հույսները տուն վրա է դրել, եւ նրանց զենքերը կամ ձիանքը, նրանց զենքերը ընդամենը ժեշտեր են, ստեղ գրած է մարմին են, եւ ոչ թե հոգի, բայց Տերը կմեկնե իր ձեռքը, կսահի օգնողը, եւ վայր կընկնի օգնվողը, եւ ամենքը միասին կփչանան։ Խոսքը անարդարության մասին, ասա ամեն, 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 եւ մարդիկ, ովքեր որ անարդարությունը պաշտպանում են, ոնց որ արդարությունը կպաշտպանեն, ինենց են խապում, եւ դու տեսնում ես, ասում ես, ամար բոլորս էլ գիտենք, որ խապում ենք, բայց դուք չեք ամաչում, բայց դու խիղճ չունեք, ում վրա եք ձեր հույսը դրել, որովհետև այսպես է ասում ինձ Տերը, ինչպես, հիմա տեսեք Տերը ինչ ասում, ինչպես մռնչում է առյուծը և կորյունը իր որսի համար, որի դեմ մեկտեղ կկանչվեն հովիվների մի մեծ բազմություն, որ նա նրանց ձայնից չի զարհուրի և նրանց աղմուկից չի ընկճվի, նույնպես էլ իջնելու է զորած Տերը պատերազմելու Սիոն Սարի, նրա բլուրի համար։ Պատկերացնու եք, առյուծը վերցրել է իր որսը, հիմա հովիվները եկել են եւ մռնչում է, հովիվները մի բազմություն եկել են, գոռում են, որ առյուծը գնա, բայց Տեր այդ առյուծի պես պաշտպանելու է արդարությունը, պաշտպանելու է այդ երևույթները, եւ ինքը չի էլ վախենալու առյուծը, չի վախենում հովիվների ձայնից,
Տերն էլ չի վախենալու ոչ մի ոչ մեկից, ոչ մի զորքերից, եւ Տերը գրացածեք, զորած Տերը պատերազմելու է։ Մեր պատերազմը, եթե արդարության համար է, ուրեմն Տերն է պատերազմելու, որտեւ իր աթոռի հիմունքը արդարությունն ու իրավունքն է։ Նա գալիս է արդարության վրա։ Եթե դու արդարության կողմնակից ես, ուրեմն քո պատերազմը քոնը չի, դա Աստծո պատերազմն է։ Եթե Հայաստանը այսօր ասում արդարություն ենք ուզում, արդարություն ենք ուզում, ուրեմն պատերազմը Աստծունն է։ Ես դրա համար եմ վստահ, որ արդեն հաղթած վիճակա, արդեն արդարությունը հաղթելու է Հիսուսի զորավոր անունով։ Ալելույա։ Ասում են, հա, դուք մտել եք քաղաքականության մեջ։ Մենք ընդհանրապես քաղաքականության հետ գործ ունենք, մենք Աստծո թագավորության հետ գործ ունենք։ Մեր քաղաքականությունը, մեր քաղաքականությունը գրածավոր երկնքից է։ Ամեն 32:1-5, հիմա հակառակը, 32:1-5, մարգարեություն և օրդնության խոստում, և Աստված խոստանում է։ Ահա մի թագավոր արդարությամբ է թագավորելու, և իշխանները իրավունքով են իշխելու։ Եվ ամեն մեկը քամի դեմ եղող պատսպարանի պես և փոտորիկի դեմ եղող ծածկոցի պես չոր տեղում եղող ջրերի վտակների նման մեծ ապարաժի հովանիի պես պիտի լինի ծարավոտ երկրում։ Դու կարող ես տեսնել դա Հայաստանը, նորից եմ ասում, մի թագավոր արդարությամբ է թագավորելու։ Պատկերացնու եք հիմա Հայաստանը թագավոր է լինելու, կամ մենք ինչի համար որ աղոթում ենք, որ արդարությամբ է թագավորելու։ Եվ իշխանները, այդ մինիստրները, իրավունքով են իշխելու։ Եվ ամեն մեկը քամի դեմ եղող պարսպարանի պես և փոտորիկի դեմ եղող ծածկոցի պես, այսինքն ով որ դրա դեմը կանգնի, ինքը շպրտվելու է դուրս, չոր տեղում եղող ջրերի վտակների նման մեծ ապարաժի հովանի պես պիտի լինի ծարավոտ երկրում, և տեսնողների աչքերը պիտի չշլանան, և լսողների ականջները ուշադիր են լինելու, և ռազողների սիրտը կհասկանա գիտենալ, և թե թոթովախոսների լեզուն կշտապի պայծառ խոսել։ Տեսեք ինչ փոփոխություններ ա լինում։ Այլևս չեն կոչի տխմարին ազնվաբարոյ, որը որ այսօր Հայաստանում կա, տխմարին իմաստուն են ասում, չարին խելացի են ասում, դա գիտեք, դա հոգի ա, դա սատանայից եկած մի մթնոլորտ ա, որ մարդկանց աչքերը փակել ա։ Եվ այլևս չեն կոչի տխմարին ազնվաբարո, և նենգամիտին չեն ասի վսե մաշուկ։ Ամեն ինչ կփոխվի, երկիրը կփոխվի, Հայաստանը կփոխվի, որտև Տերը արդարության կողմնակից է։ Տուր նրա մեծ փառք։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հիսուսը ասեց, որ գերիներին ազատություն եմ տալու, Տիրոջ հոգին իմ վրա է։ Եվ եթե մարդը սխալ է տեսնում, եթե մարդը չարին բարի է ասում, դա անեծք է, դա արդարության պակասություն է, դա ստրկամտություն է, ահա թե ինչի Աստված իր որդիներին ու աղջիկներին ուսումա, սուրբ եղեք դուք, ոնց որ ես եմ սուրբ։ Գիտեք, ինչքան լավ է ամեն ինչը ճիշտ ասել, ոնց որ կա, թե պետ ինձ վնաս է, միգուցե իմ ընտանիքին է վնաս, միգուցե իմ աշխատավարձն է խմբ, բայց դա կարևոր չի, կարևորը նա է, որ դու ամեն ինչ կոչես իր անուններով։ Եթե Աստված առավել ևս մեր աչքերը բացել է, մենք իրավունք չունենք մեր աչքերը փակել։ Եթե Աստված մեզ լույսը խավարից բաժանել է մեր ներսում, մենք էլ իրավունք չունենք խավարին կողմնակից լինել։ Գիտեք, Հիսուս ասեց, եթե նրանք չտեսնեին, իրենց մեղք չէր համարվի դա, բայց քանի որ նրանք տեսնում են, գիտեն ճշմարտությունը, այդ դա է իրանց մեղքը, դրա համար են իրանք դատապարտվելու։ Աստված մեր աչքերը բացել է, որ մենք արդարներ լինենք։ Եկեք մի նայեք ձեր հետաքրքրություններին, ինչ կործրեցիք, խնդիրը դա չի, մենք բոլորս գնալու ենք երկինք, տա Աստված բոլորս հասնենք տեղ, ու մենք կտեսնենք, որ արդարությունը և իրավունքը մեծ գին ունի Աստծո մոտ։ Եվ երբ որ կնայենք իր աթոռին, մեր ներսում այդ իրավունքի ու արդարության օծությունը ու ներկայությունը, երբ որ կտեսնենք, նոր կհասկանանք ինչ է արդարությունը։ Արդարությունը մի գին է, որի համար Աստված իր որդին տվեց, որպիսի կատարվի օրենքը, որպիսի արդարությունը կատարվի, նրա դրդապատճառը սերն էր, բայց միջոցը, հիմքը արդարությունն էր, դրա համար էս պատերազմներ է լինում, դրա համար այդքան մարդիկ են մահանում, բայց Աստծո արդարությունը մնում է նույնը։ Ալելույա, եկեք ոտքի կանգնենք, մենք այսօր աղոթք ունենք անելու։ Ալելույա, փառք Տիրոջը, ալելույա, եկեք մարգարյանանք, եկեք պաշտպանենք մեր երկիրը։
եկեք պաշտպանենք Հայաստանը։ Պողոս Առաքելը ասում էր, այնքան էր ցավում Իսրայելի համար, Իսրայելը չէր գալիս դարձի, Մեսիային մերժեցին, իրեն մերժեցին, ինքը ցավ էր կրում, եկեղեցիները սկսեցին հալածել, բայց ինքը բարեխոսում էր այն ժողովրդի համար, ովքեր որ իրեն նեղացնում էին, ովքեր չէին ընդունում ավետարանը, մենք էլ պետք է բարեխոսենք անգամ այն մարդկանց համար, ովքեր մեզ չեն ընդունում։ Գիտեք, այս վերջին մենք տեսանք սիրո ուժը։ Եվ երբ որ ես լսեցի, որ հարթակից ասում է, գիտեք ինչ, ոնց որ որպես քրիստոնյաներ, եթե ձեր մի երեսին խփեն, մյուսը դեմ տվեք, այդտեղ ալնելու մեր հաղթությունը։ Ես ասացի, Տեր Աստված, ես ինչ եմ լսում ես, անգամ քրիստոնյաներին կարիք կա բացատրելու, որ զորությունը պատասխանի մեջ չի, զորությունը Աստծո խոսքի մեջ է եւ սիրո մեջ է։ Ամեն։ Եվ մեկ ասես, մեր շարժի անունը թող լինի սիրո շարժ։ Ամեն։ Ես չեմ սիրում հեղափոխություն բառը, որտեղ ասոցացվում է որպես բացասական բան։ Նրա համար չեմ ուզում ես անունը տամ, թե պետ դա մի ուրիշ թեմա է, թե ինչ է դա իրենից ներկայացնում, բայց քրիստոնյաները այսօր ունեն սովորելու մարդկանցից, ովքեր ասում են, լսեք, եթե ուզում եք հաղթեք, ձեռները դեր բարձացեք, եթե մի երեսից խփեք, պատասխան մի տվեք, եւ մենք կհաղթենք։ Լսեք, որտեղից իրանց այդ խոսքը, եթե ոչ ավետարանից, որ Հիսուս ասեց։ Միչե իմ ասում են մեզ հեթանոսները, այսինքն օֆիցիալ հեթանոսները, երբ որ չլիներ Հիսուսը բերեց, մեզ խփեցին, ասես մյուս երեսին խփեք, դրա համար մենք պարտվեցինք մեր երկիրը դառավ փոքր երկիր։ Քրիստոսը երբեք պարտություն չի բերում, նա գիտի ինչ ասում։ Ամեն։ Եվ եթե հանկարծ մեկի ձեռը քար լիներ, մեկի ձեռը փետ լիներ, այս ժողովրդի շարժը ինքը շուտվանից հանգել էր, հավատացեք, եւ դրան էլ սպասում էին, բայց իրենք կանգնած էին ձեռքերը վերև, դա նշանակում է, մենք չի, որ պետք է պատերազմենք, արդարությունը մեր փոխարեն դո պատերազմի, թող Աստված մեր փոխարեն պատերազմի, որտեղ մեր կռիվը մարմնի ու արյան հետ չի, մեր կռիվը սիստեմայի դեմ է, ասա հալելույա, հալելույա, եկեք սենք աղոթել լեզուներով եւ մեր երկիրը օրհնենք, մեր երկիրը օրհնենք, մեր երկրի վրա կանչված է Տիրոջ անունը։ Ամեն։ Օհ, Եգդային Հայր, մենք շնորհակալություն ենք հայտնում քեզանից։ Շնորհակալություն, որ այս երկիրը ապագա ունի։ Շնորհակալություն, որ կանգնեցրեցիր մարդիկ, բացի քո ժողովրդից, վերստին ծնված մարդկանցից, կանգնեցրեցիր մարդիկ, որոնք որ Աստծո խոսքը կյանքի կոչեցին։ Ամեն։ Որոնք որ ասեցին, սա սիրո շարժա, եւ մենք դատարկ ձեռքերով կհաղթենք, որովհետև մեր Տերը Աստված է, եւ մենք շնորհակալ ենք դա, որովհետև մեր Տերը Աստված է, պատերազմը քոնն է, արդարները կշատանան, հուշողովուրդը կուրախանա,